J'en ai besoin. Ouais. Բարև ձեզ, հարգելի տիկին նախարար, սիրելի բարեկամ, հարգելի գործընկերներ, մեծագույն ուրախությամբ եմ ողջունում մեր բարեկամ երկիր Ֆրանսիայի, Եվրոպայի և Արտաքին գործերի նախարար, իմ լավ բարեկամ Կատրին Կոլոնային և նրա գլխավորած պատվիրակությանը։ Տիկին նախարար, շնորհակալ եմ հրավերս ընդունելու և Հայաստան այցելելու համար։ Այսօր երեկ մենք միասին այցելեցինք Հայոց ցեղասպանության հուշահամալիր, հաջորդիվ Հայաստանի Հանրապետության վարչապետը հյուրընկալեց մեզ, այսօր դուք հնարություն ունեցաք այցելել Ջերմուկ, եղավ մեր առանձնազրույցը։ Սա շատ լավ հնարավորություն էր շարունակելու մեր նախորդ արդյունավետ քննարկումները հայ-ֆրանսիական երկկողմ հարաբերությունների շուրջ, որոնք հիմնված են ընդհանուր պատմության, քաղաքակրթական, ժողովրդավարության, մարդու իրավունքների ընդհանուր արժեքների վրա։ Գործընկերոջս հետ վերահաստատել ենք մեր շահագրգռվածությունն ու պատրաստակամությունը Հայաստանի և Ֆրանսիայի միջև հարուստ օրակարգի հետագա ընդլայնման, արդեն իսկ իրենց բնույթով առանձնաշնորհյալ հարաբերությունները տարբեր ոլորտներում նոր բովանդակությամբ հարստացնելու ուղղությամբ, հաշվի առնելով նաև մերօրյա մարտահրավերները։ Ակներև է հայ-ֆրանսիական բարձրագույն մակարդակի քաղաքական երկխոսությունը ու դրա ամրապնդման երկուստեք վճռականությունը, որը վերահաստատվեց երկու երկրների ղեկավարների անցյալ տարի հավակնություններ Ֆրանսիա-Հայաստան համաժողովին մասնակցությամբ, ինչպես նաև հայ-ֆրանսիական տնտեսական համագործակցության 2021-26 թվականների ճանապարհային քարտեզի ստորագրումով։ Մենք պայմանավորվել ենք գործուն քայլերով ապահովել ճանապարհային քարտեզի կյանքի կոչումը։ Մեր համատեղ շահագրգռվածությունն է ունենալ այս ոլորտում շոշափելի արդյունքներ, ինչը համահունչ կլինի մեր քաղաքական երկխոսությանը։ Հավելեմ, որ տնտեսական օրակարգի խթանման համար կարևոր գործոն է զարգացման ֆրանսիական գործակալության հետ արդեն ձևավորված արդյունավետ համագործակցությունը ու դրա ընդլայնման հնարավորությունը։ Մեծապես կարևորել ենք մի շարք այլ, այդ թվում կրթության, գիտության, մշակույթի, առողջապահության ոլորտներում սերտ համագործակցությունը։ Նշել եմ մեր գոհունակությունը առայն, թե ինչպես է Ֆրանսիան կիսում Հայաստանի հաջողությունները, արդեն ֆրանսիական երկու քաղաքներում՝ Փարիզ և Լիոն, թումո կենտրոնների գործունեությամբ օրինակ։ Անդրադարձել ենք նաև Հայաստանում ֆրանսիական կրթական բոլոր օղակներն ընդգրկող ուսումնական հաստատությունների գործունեությանը, որոնց այս տարի լրացրեց ֆրանսիական ինստիտուտը։ Այս օրերին, ինչպես ամեն տարի, Հայաստանում ընթանում է Սեզոն դելա Ֆրանկոֆոնին, Հայաստանի ամբողջ տարածքով տարածելով ֆրանսիական մշակույթի և ֆրանկոֆոնիայի շունչը շուրջ 700 միջոցառումներով։ Հավելեմ, որ Ֆրանսիայի հետ մեր առանձնահատուկ գործակցությունը դրսևորվում է նաև ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության շրջանակում շարունակական արդյունավետ համագործակցությամբ։ Այսօր գոհունակությամբ ենք անդրադարձել մեր երկկողմ ընդգրկուն օրակարգում ուրույն տեղ զբաղեցնող միջխորհրդարանական համագործակցությանը, թե երկկողմ ձևաչափով, թե բազմակողմ խորհրդարանական հարթակներում։ Ընդգծել ենք նոր թափով զարգացող և ընդլայնման զգալի ներուժ ունեցող ապակենտրոնացված համագործակցության ամրապնդման կարևորությունը։ Նշեմ, որ գործընկերոջս հետ անդրադարձել ենք նաև Հայաստան-Եվրոպական միություն ինտենսիվ զարգացող գործընկերության մի շարք հարցերի, տարածաշրջանում անվտանգության և կայունության համատեքստում ընդգծել ենք Հայաստանում Եվրոպական միության քաղաքացիական մշտադիտարկման առաքելության գործունեության կարևորությունը։ Բարձր եմ գնահատել Ֆրանսիայի առաջատար դերն ու հատկապես 2022 թվականի հոկտեմբերին Պրահայում Պրահայի հանդիպումից հետո կարևոր ներդրումը այս ուղղությամբ։ Հարգելի ներկաներ, Հայաստան-Ֆրանսիա գործընկերության վերաբերյալ շատ երկար կարելի է խոսել, երկար է անցած ուղին, շատ են ձեռքբերումները, նոր հնարավորությունները։ Այդուհանդերձ նախարար Կոլոնայի այցը տեղի ունենում դժվար ժամանակաշրջանում, երբ մենք կանգնած ենք տարածաշրջանային անվտանգության լուրջ սպառնալիքների և մարտահրավերների առջև։ Այսօր մեր հանդիպմանը ես երախտագիտություն եմ հայտնել առկա խնդիրների վերաբերյալ Ֆրանսիայի բոլոր մակարդակներով տարբեր ձևաչափերում ցուցաբերված սկզբունքային դիրքորոշումների համար, այդ թվում Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի նկատմամբ ադրբեջանական ագրեսիայի հետևանքների վերացման ուղղությամբ, ինչպես նաև
որպես ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահի երկիր, Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի խաղաղ կարգավորման գործընթացի առաջմղման գործում։ Առանձնակի կարևորել եմ Ֆրանսիայի նախագահ Մակրոնի ներգրավվածությունը Հարավային Կովկասում կայունության, խաղաղության հաստատման հարցում։ Ի հեճուկս միջազգային հանրության քննադատությունների և արդարադատության միջազգային դատարանի փետրվարի 22-ի իրավաբանական պարտադիր ուժ ունեցող վճռի, Լաչինի միջանցքի ավելի քան 4 ամիս տևած արգելափակումից հետո, ապրիլի 23-ին Ադրբեջանը, կոպտորեն խախտելով 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակող հայտարարության 6-րդ կետը, արդեն պաշտոնապես արգելափակել է Լաչինի միջանցքը, քայլեր ձեռնարկելով միջանցքում ՌԴ խաղապահ զորակազմի պատասխանատվության գոտում հսկի ճանցագրային կետ տեղադրելու ուղղությամբ։ Սա եռակողմ հայտարարության հերթական, բայց թերևս իր հետևանքներով չափազանց վտանգավոր աղաղակող խախտում է։ Դրա և Լեռնային Ղարաբաղը լքելուն ուղված Ադրբեջանի իշխանությունների արդեն բացահայտ կոչերի ատելության խոսքի հետևում հնարավոր չէ չտեսնել Լեռնային Ղարաբաղում էթնիկ զտումների իրականացման իրական սպառնալիքը։ Սա պետք է պարզ լինի նաև միջազգային հանրության համար, և այս համատեքստում ևս մեկ անգամ ընդգծել եմ միջազգային անվտանգության մանդատով ոշտված ՄԱԿ-ի անդամ պետությունների կողմից գործունք քայլեր ձեռնարկելու, այդ թվում Լեռնային Ղարաբաղ և Լաչինի միջանցք միջազգային առաքելություն ուղարկելու, միջազգային մարդասիրական կազմակերպությունների անարգել մուտքն ապահովելու հրամայականը։ Հակառակ միջազգային հանրության կոչերի, Ադրբեջանը շարունակում է 2020 թվականի նոյեմբերինի եռակող հայտարարության նաև մյուս բոլոր դրույթների խախտումները։ Դրա ստորագրումից ավելի քան 2 տարի անց հրաժարվելով վերադարձնել բոլոր հայ ռազմագերիներին ու պատանդառված քաղաքացիական անձանց։ Չնայած Հայաստանի արկախնդիրները կառուցողական բանակցությունների միջոցով լուծելու պատրաստակամությանը, Ադրբեջանը շարունակում է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի օկուպացիան և շարունակական ագրեսիվ գործողությունները, որոնք սադրիչ են և հակասում են Պրահայի և Սոչի հանդիպումների արդյունքով ընդունված հայտարարություններին։ Ուզում եմ հիշեցնել, որ այս հայտարարությունների համատեքստում հիմնարար դեր ունի Ալմաթայի հռչակագիրը, որին հայկական կողմը եղել և մնում է լիովին հավատարիմ։ Հայկական կողմը հավատարիմ է տարածաշրջանում կայունության հաստատման ուղղությամբ ջանքերի գործադրմանը։ Այդ նպատակով Հայաստանը շարունակում է բանակցություններն Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորման պայմանագրի նախագծի շուրջ։ Պետք է ընդգծեմ, որ համապարփակ ու երկարատև կարգավորման համար առանցքային է բոլոր առկա խնդիրները առանց ուժի կամ ուժի սպառնալիքի կիրառման լուծելու հրամայականը և միջազգայնորեն երաշխավորված երկխոսության ֆորմատի ներքո Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների և անվտանգության խնդիրների հասցեագրումը։ Մենք անկեղծորեն ակնկալում ենք Ֆրանսիայի շարունակական ամուր ներգրավվածությունը և ջանքերը վերոնշյալ հարցերում։ Թանկագին գործընկեր, ևս մեկ անգամ շնորհակալ եմ բարեկամական մտնոլորտում մեր ընդգրկում քննարկումների համար և սիրով խոսքը փոխանցում եմ ձեզ։ Merci, Monsieur le Ministre et chers collègues. Madame Nacharar, Yev Hargeli Gortzenkernesh, Madame Nacharar, Tiknak Despanner, Tikin Nahaga, Hargeli Gortzenkerner, Yes, Urachem, Zesmot, Hayastanum, Linelu Hamar, Miyergir, Voroshat Harazate, Bolor Fransiatsneri Sorteri Hamar, Dukin Zaitele Lake Parizum, Yev Bnakaner, Vor Yes, Gam Zesmot, Zestesnelu. Ես գալիս եմ Երևան նպատակ ունենալով վերահաստատելու Ֆրանսիայի աջակցությունը մի համատեքստում, որը դժվարին է, գիտենք, որ դուք ինքներդ նկարագրեցիք որպես դժվարին, և մասնավորապես, եթե մտածենք այն բոլոր մարտահրավերների մասին, որոնց բախվում է ձեր երկիրը, բնականաբար հիմնական խնդիրը, որի մասին խոսեցիք, որի մասին մենք խոսեցինք, խաղաղության բանակցություններն են Ադրբեջանի հետ, բայց նաև բարեփոխումների շարունակությունը, մոդեռնիզացիայի օրակարգը, որը ցանկանում է շարունակել ձեր վարչապետը, ցանկանում եմ հիշատակել նաև Ուկրաինայի դեմ Ռուսաստանի ագրեսիայի պատճառով ստեղծված ապակայունացված իրավիճակը։ Դուք շատ մարտահրավերներ ունեք և Ֆրանսիայի համար պատիվ է լինել այն երկրների շարքում, որոնք ձեր կողքին են ձեզ աջակցելու համար այս մարտահրավերների հարցում։ Մենք երկար խոսեցինք տարածաշրջանային իրավիճակի մասին,
Et je veux vous redire Եվ ցանկանում եմ ևս մեկ անգամ ասել եւ հանրայինորեն ասել, որ Ֆրանսիան իր լիակատար աջակցությունն է ցուցաբերում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև բանակցություններին։ Ֆրանսիան միայնակ չէ դա անում, Ֆրանսիան դա անում է Եվրամիության կողքին, Միացյալ Նահանգների կողքին եւ բնականաբար կապ պահպանելով ԵԱՀԿ-ի եւ ՄԱԿ-ի հետ, որոնք կարող են օգտակար դեր խաղալ այս Chacun le sait. Բոլորս գիտենք, որ խաղաղության ճանապարհը դժվարին է, դժվար է գտնել նաև եւ հաճախ երկար, բայց ես ասում եմ, Երևանում, ինչպես ասել եմ Բաքվում, դա միակ ճանապարհն է, որ հնարավորություն կտա արդար եւ կայուն խաղաղության հասնել, միակ ճանապարհը, որ հնարավորություն կտա նոր հեռագնկարներ ստեղծել երկու երկրների ապագայի եւ երկու երկրների բնակչությունների համար։ Ուստի մենք բոլորին քաջալերում ենք վճռականորեն այդ ճանապարհի վրա կանգնել, պարոն նախարար ձեր բարեկամների օգնությամբ։ Արդար եւ կայուն խաղաղություն ինչ է սա նշանակում, նախ եւ առաջ խաղաղություն, որը հիմնված է միջազգային իրավունքի հարգանքի վրա։ Ինչպես հիշատակեցիք, Պրագայում անցյալ հոկտեմբերին Ֆրանսիայի նախագահը, Եվրոպական խորհրդի նախագահը նաեւ ջանքեր գործադրեցին, որպեսզի Հայաստանը եւ Ադրբեջանը մի կարեւոր քայլ կատարեն, վերահաստատելով իրենց հավատարմությունը 1951 թվականին Ալմատայի հարչակագրին, որով նրանք փոխադարձաբար իրենց տարածքային ամբողջականությունը եւ սուվերենությունն են ճանաչում, եւ դա կատարվեց, այդ հայտարարությունը արվեց, եւ կարծում ենք, որ կարեւոր է ամրապնդել այս նվաճումը, շարունակել այս աշխատանքը, գուցե առաջնահերթ սահմանագծման աշխատանքները կատարելով, սա թերևս առաջնային կլինի կամ այլ քայլեր, բայց անհրաժեշտ է շարունակել այս աշխատանքը եւ շատ կոնկրետ այդ համաձայնությունը, այդ հանձնարարությունը, որը ձեր վարչապետի կողմից եւ Ալիևի կողմից հայտարարվեց Պրագայում։ Բայց տարածքային ամբողջականության հարգանքը, որը բոլոր երկրների համար կարևոր սկզբունք է բնականաբար, դա նշանակում է նաեւ հրաժարվել ցանկացած ուժային գործողություններից, եւ ես դա ասել եմ Բաքվում, դա կրկնում եմ այստեղ, առաջխաղացումների հանդիման, ադրբեջանական ուժերի առաջխաղացումների հանդիման, մենք չենք կարող թույլ տալ մի երկրի տարածքային ամբողջականության չհարգանքը, եւ հակառակ Պարագայում եւս նույնը կասեինք, եթե դուք առաջխաղացումներ ունենայիք Ադրբեջանի տարածքում։ Միջազգային իրավունքը պետք է հարգվի, եւ դա միակ ճանապարհն է, որպեսզի երկու կողմերն էլ առաջ գնան։ Ուստի մենք չենք կարող այն մենք չեն կարող ընդունել այն միակողմանի քայլերը, որ կատարվում են Ադրբեջանի կողմից, ես դա ասել եմ երեկ նաև, նրանց, ովքեր ինձ հյուրակալ, ինձ ընդունեցին ամենաբարձր մակարդակով ու նաև հասարակայնորեն։ Այս առումով ցանկանում եմ ողջունել Եվրամիության դիտորդական առաքելության դերը, քանի որ այն նպաստում է լարվածություն միջեցնելու երկու երկրների միջև, դա դիտարդական առաքելություն է, ոչ զինված առաքելություն է, որը սակայն կարծում եմ արդյունավետ դեր է խաղում լարվածությունը նվազեցնելու համար, թույլ տալու համար Եվրամիության անդամ պետություններին իրենց որոշումները հիմնել օբյեկտիվ հայացքի վրա, եւ դրանից անդին վստահ եմ, որ այս առաքելությունը նպաստում է վերահաստատել վստահության մթնոլորտ։ Ես տեղում այսօր հանդիպեցի առաքելության անդամներին, ցանկանում եմ նաև քաղաքական ժեստ այս սրանով անել, հարգանքի տուրք նրանց մատուցել, եւ կարծում եմ, որ օգտակար է նրանց դերը։ Ես մեծապես հետաքրքրված եմ եւ մեծագույն հաճույքով այցելեցի տեղանք, եւ ինչպես քիչ առաջ էի ասում, տեղում սեփական աչքերով տեսնել իրավիճակը շատ կարեւոր է։ Խոսում եի արդար եւ կայուն խաղաղության մասին։ Հավելեմ, որ սա պետք է լինի մի խաղաղություն, որը հիմնված լինի նաեւ վեճերի խաղաղ կարգավորման սկզբունքի վրա եւ հանձնարարությունների հարգման վրա։ Պարոն նախարար, վստահաբար նկատել եք, որ Բաքվում, ինչպես Ֆրանսիան արել է նախկինում էլ հանրայինորեն,
Nous avons souligné Conformément aux engagements de la Commission, Je l'ai redit aussi. Yes, aselem naev yerek. Yev yete asmem noritsem asel pajarnayne vor da Frantsiayi nor dirk koroshum che bazmitsas artaytvelen, bayts es tsankanum yev es mek ankam da asel tegum, menk tsankanum enk vor banaktsutyunner varven Lernayin Ghalabayin banaktsutyan iravunkneri yev yerashkhikneri shurj, inchpes zer varchapete tsankatsav. Դժվարին հարցերը քննարկելու համար մարդկային այդ շրջանում, տարածքի այդ շրջանում։ Բնակչությունը, Լեռնային Ղարաբաղի բնակչությունը պետք է կարողանա շարունակել ապրել խաղաղության մեջ, անվտանգության մեջ, իր մշակույթի և իր ավանդույթների հարգանքով։ Ես նաև ազգային ժողովում եմ ասել, վստահեցնում եմ ձեզ, պարոն նախարար, մենք դա ձեզ ասում ենք, բայց մենք դա ասում ենք նաև այլոց և ոչ միայն ձեզ և մասնավորապես նաև ադրբեջանական կողմին։ Եվ պարոն նախարարը ասաց նաև, մենք խոսեցինք նաև մեր երկկողմ հարաբերությունների մասին, կարծում եմ, որ քաղաքական հարաբերությունները արտակարգ մակարդակի վրա են գտնում, բնականաբար ցանկանում եք ավելի զարգացնել, և ես պարոն նախարարի հրավեր ընդունեցի ցույց տալու համար նաև այդ արտակարգ հարաբերությունները, ես մեծապես ցանկանում եմ շարունակել, բայց մենք նաև համաձայնության եկանք, որ մեր երկու նախարարությունները պետք է էլ ավելի համրապնդեն հարաբերությունները, խորհրդակցությունները երկու նախարարությունների միջև, գուցե ավելի հաճախ այցեր կատարվեն, և համագործակցությունը նաև անվտանգության բնագավառում է ամրապնդվում, Հայաստանում, Ֆրանսիայի դեսպանությունում պաշտպանական առաքելություն ենք բացում, ինչ վերաբերում է տնտեսական հարթակին, դրա մասին արդեն խոսեցիք, արագ կանցնեմ առաջ, ցանկանայի արագացնենք ճանապարհային քարտեզի իրագործումը, որպեսզի զարգ տանք ֆրանսիական ներդրումներին Հայաստանում, մեր ձեռնարկությունները, որոնք այստեղ են գտնվում, շատ ուրախ են Հայաստանում գտնվելու համար, և կարծում եմ, որ կարող ենք նրանց քաջալ էլ ավելին անել։ Ֆրանսիան շատ ներկա է նաև մշակութային ու կրթական հարթակներում, վերջերս ստեղծեցինք Ֆրանսիական ինստիտուտը, Հայաստանում ֆրանսիական համալսարան մեծ հաջողություն է կարծում եմ, և տեսնում եմ, որ ուսանողների թիվը գնալով ավելանում է, շատ ուրախ եմ դրա համար, և ի դեպ չեմ թաքցնում ձեզ, պարոն նախարար, որ Ֆրանսիայի ուսուցումը Հայաստանում ամրապնդելու համար ծրագիրը նաև մեր աջակցությանը կարժանանա, և չեմ կարող ձեզ չասել Տիկին Պետելիի ներկայությամբ, մեր հարաբերությունները ոչ միայն մեր պետությունների միջև են, այլ նաև ժողովրդների միջև և խորհրդարանականների միջև։ Շնորհակալություն եմ հայտնում Տիկին նախագահին այստեղ ներկա գտնվելու համար և իմ այցի ուղեկցելու համար, դուք կարևոր դեր ունեք խաղալու ֆրանսիական խորհրդարանի միջև, խորհրդանի համար։
Եվ թույլ տվեք ինձ շնորհակալություն հայտնել, քանի որ հասել եմ շնորհակալությունների պահին մեր երկու դեսպաններին, նախ իմ դեսպանին եւ ձեր դեսպանին, պարոն նախարար, երկու կին, շատ բարձր որակի կին նախարարներ ունենք, որոնք կատարում են իրենց դերը, շնորհակալություն տիպին դեսպան, այն կարևոր հանձնարարության համար, կարևոր աշխատանքի համար, որ դուք կատարում եք եւ նպաստում մեր հարաբերությունների բարելավմանը։ Je terminerai ce propos. Ցանկանամ խոսքս, ներածական խոսքս ավարտել։ Quelques paroles de gravité. Մի քանի լուրջ խոսքերով։ Dans chaque étape de mon déplacement, իմ այցի յուրաքանչյուր փուլում ցանկացել եմ զոհերին պատերազմների, բռնաճնշումների, զոհերին հարգանքի տուրք մատուցել, կան շատ տարբեր իրավիճակներ, որոնք արդյունքում զոհեր են լինում, և մենք պետք է բոլոր այդ զոհերին հարգենք, ինչպիսին են լինեն հանգամանքները նրանց մահվան, ինչպիսին լինի նրանց ազգությունը, և այստեղ հատկապես ապրիլ ամսին, երբ ոգեգոչվում է 1915 թվականի հայերի ցեղասպանության սկիզբը, մի ցեղասպանություն, որը ճանաչում է իմ երկիրը, որը առաջիններից է եղել Ֆրանսիան, որ ճանաչել է, և նույնիսկ իր ազգային օրացույցում նշել է ապրիլի 24-ը, ինձ համար կարևոր էր ոգեգոչել այդ տարելիցը, բնականաբար այն պաշտոնական ծիսակատարության, որ ունեցանք երեք, բայց նաև հաճույքով ջրեցի այն ծառերը, որ Ֆրանսիայի երկու նախագահների կողմից էին տնվել, նախագահ Ժակ Շիրակը և նախագահ Էմանուել Մակրոնը, ծառը, որը աճելու է, որը խորհրդանշում է, խորհրդանշական է, բայց ցանկանում եմ հավելել, որ ճանապարհին, որտեղ երբ ջերմուկից վերադառնում էինք դեպի օթակայան, մի եկեղեցի նկատեցի, հայկական եկեղեցի, կանգ առա ձեր նախարարի թույլ տվությամբ, և ցանկանում եմ հիշել դրա մասին անպայման, որովհետև այնքան, և կանգ առանք նաև Եռաբլուրում, և շատ կարևոր էր այս տարբեր կանգառները, և ողջունում եմ ձեզ։ Շնորհակալ եմ Տիկին նախարար, ձեր գեղեցիկ խոսքերի համար, ես ուզում եմ նաև միանալ ձեր շնորհակալություններին մեր երկու դեսպաններին, տիկնայք դեսպաններ, շնորհակալ ենք, ինչպես նաև Հայաստան-Ֆրանսիա միջխորհրդարանական խմբի նախագահին, ես ևս չափազանց կարևորում եմ, որ խորհրդարանական խմբի ղեկավարը ևս ուղեկցում է ձեզ այցի ընթացքում, իսկապես մեր միջխորհրդարանական կապեր ևս բարձր մակարդակի վրա են, և շարունակելու են այդպիսին մնալ, այժմ եթե դեմ չեք, մի քանի հարցի պատասխանենք։ Շնորհակալություն, մերսի բոկու։ Հարցերի ունենք մոտ 5 հարցի հնարավորություն, առաջին հարցը Անուշ Մուրադյան, Հանրային հեռուստատեսություն։ Հարցս ուղում եմ Ֆրանսիայի արտգործ նախարարին։ Տիկին Կոլոնյան, փաստորեն ապրիլի 23-ին, ինչպես տեսանք, Ադրբեջանը պաշտոնապես արգելափակեց Լաչինի միջանցքը Հակարիի կամրջի վրա, տեղադրելով Ապորինի անցակետ։ Միջազգային հանրության կոչերը դեռ 2022-ի դեկտեմբերից առաջ նույնպես չէին ազել Ադրբեջանի վարքագծի վրա, և կեղծ նարատիվներով Ադրբեջանը չէր արգելափակումը վերածրել, ինչպես կոչերանում միջազգային հանրությունը։ Թե այն ժամանակ, թե նաև հիմա Բաքվում, նաև Երևանում, Ֆրանսիա, մենք տեղյակ ենք ու ականատեսնենք եղել Ֆրանսիայի հստակ նաև հասարակական արձագանքներին ու կոչերին, բայց Տիկին նախարար, ստացվում է, որ միջազգային հանրության կոչերը չեն ազդում Ադրբեջանի վարքագծի վրա։ Այդ դեպքում Ֆրանսիան որպես ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամ ինչ գործնական քայլեր կարող է ձեռնարկել, որպիսի վերանա արգելափակումը Լաչինի միջանցքում, և Ադրբեջանը կատարի իր պարտավորություններն ու Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը զերծ մնա էթնիկ ատումներից։ Շնորհակալություն։
Merci madame. Sur cette question spécifique, այս կոնկրետ հարցի հետ կապված, դուք ինձ լսել եք, դուք ճանաչում եք Ֆրանսիայի դիրքորոշումը, այն արտահայտվել է բազմիցս, պաշտոնապես ես դա կրկնելեցի հենց քիչ առաջ էլ, բայց նաև նախորդ փուլում իմ այցի ժամանակ, նաև հանրային նորեն այդ միակողմանի քայլերը չեն կարող օգտակար լինել, չեն կարող նպաստել խաղաղության գործընթացին, բայց ձեր հարցը ինձ հնարավորություն է տալիս գուցե քիչ ավել առաջ գնալ, որովհետև եթե կա այս սկզբունքային դիրքը եւ այն կիսում է միջազգային հանրությունը եւ միջազգային արդարադության դատարանը նաեւ, այս ամենից անդին վերադառնում եմ մեր սկզբնական խոսքին, կա բանակցությունների գործընթաց, որում համարձակորեն Հայաստանը ներգրավվել է, որը անհրաժեշտ է ընդլայնել այս գործընթացը, սնուցել այս գործընթացը. Մենք դեռ չենք խոսել նոր հանդիպումների երկկողմանի եռակողմ, գուցե նաև էլ ավելի շատ անդամներով հանդիպումների մասին, բայց կարևոր է հիմնվել Պրագայում ձեռք բերվածի վրա եւ փորձել որոշակի համաձայնության կետեր, կոնկրետ կետեր գտնել առաջիկա հանդիպումների ժամանակ, թույլ կտամ, որ նախարարը խոսի, որովհետեւ նա թերևս ավելի շատ կարողանա ասել, եւ գուցե երկրորդ Քիշնևում հանդիպման ժամանակ մենք կարողանանք, մենք կարող ենք հույս ունենալ, առիթ ունենալ երկխոսության, բարձր մակարդակի երկխոսություն ունենալ, ինչպես հոկտեմբերի 6-ին Պրագայում ունեցանք. Այսինքն գործընթացը ընթացքի մեջ է, ձեր հարցը վերաբերում է նաև, թե ինչ կարող է անել միջազգային հանրությունը, սա իմ պատասխանն է. Այս պահին միջազգային հանրությունը կարող է ասել, որոնք են սկզբունքները, որն է իրավունքը, բայց նաև գործել ու ուղեկցել, աջակցել. Ամենահասուն գործընթացը, որը մեր առջև է, որը գոյություն ունի այս պահին, այն է, որը ես ձեզ նկարագրում եմ, հանդիպումներ երկու կողմերի միջև նախարարական մակարդակով, գուցե ավելի բարձր, դրա վրա աշխատում ենք, եւ այս գործընթացն է, որ պահանջում է մեր կողմից բոլոր ջանքերը. Մենք դրա մասին շատ երկար խոսել ենք պարոն նախարարի հետ, խոսել եմ բնականաբար դրանից առաջ, նախորդ փուլում իմ այցի, և դա կարող է դրական արդյունքներ ունենալ, ամեն դեպքում մեր նպատակը դա է։ Հաջորդ հարցը Bonjour et merci de prendre ma question. Cette question s'adresse à vous, Monsieur le Ministre. Je voudrais savoir si vous êtes plutôt... Եվրոպական եւ ամերիկյան հովանուներ քո բանակցություններին, կարծես Վաշինգտոնում երկկողմ հանդիպման եք շուտով հանդիպելու, թե ռուսական հովանուներ քո, թե երկուսին, եթե չգիտեմ արդյոք դա հնարավոր է։ Շնորհակալ եմ հարցի համար։ Սիրով կպատասխանեմ։ Իրականում նախկինում մենք արդեն մի քանի անգամ առիթ ունեցել ենք անդրադառնալու այս հարցին, ներկայացնելու հայկական կողմի դիրքորոշումը, ստիպված եմ վերահաստատել, այն է, մենք հարթակների միջև տարբերություն չենք դնում, խաղաղության գործընթացը մեկն է, և բանակցություններն էլ ըստ էության ընթանում են միևնույն խաղաղության պայմանագրի նախագծի շուրջ, դրա հիմնադրույթների շուրջ. Մենք շնորհակալ ենք բոլոր մայրաքաղաքներին, որոնք հարթակ են տրամադրում, փորձում են կամրջող դեր խաղալ այս գործընթացում, բայց Հայաստանի համար առնվազն հարցը այդպես չի դրված, բանակցել Մոսկվայում, թե Վաշինգտոնում, թե Բրյուսելում, կրկնում եմ, բանակցությունները ըստ էության մեկն են, նույնն են։ Հաջորդ հարցի համար Ազատություն Նանե Սահակյան։ Շնորհակալություն,
Երկու հարց ունեմ, պարոն Միրզանձես եւ Տիկին Կոլոնաձես։ Տիկին Կոլոնա, Հայաստանի կառավարությունը խոսում է խաղաղության օրակարգին հավատարիմ լինելու մասին։ Դուք եք կարևորում խաղաղության ճանապարհով առաջ շարժվելը, բայց մյուս կողմից Ադրբեջանը շարունակում է օկուպացրած պահել Հայաստանի ինքնիշխան տարածքների մի մասը, չի վերադարձնում ռազմագերիներին։ Ձեր կարծիքով այսպիսի մթնոլորտում հնարավոր է իսկապես իրական խաղաղության գործընթաց ունենալ եւ ոչ թե այսպես գործընթացի իմիտացիա։ Եվ եթե կարելի է, միանգամից մյուս հարցը հնչեցնեմ։ Պարոն Միրզան, երեկ Ադրբեջանի արտգործնախարարը հայտարարել է, որ ադրբեջանական կողմն առաջարկել էր Լաչինի ճանապարհին թափանցիկ վերահսկողության ռեժիմ ներդնել, Հայաստանը հրաժարվել է զուգահեռ վերահսկողության առաջարկից եւ Ադրբեջանը միայնակ է սկսել վերահսկել միջանցքը։ Արդյոք Երևանին այդպիսի առաջարկ հնչել է, եւ եթե չի հնչել, ինչու են նման հայտարարություն անում այդպիսի բարձր մակարդակով։ Շնորհակալություն։ Je réponds rapidement. Yes, arak patasxanem zer hartsin tikin. Ais gortsntatsa goyutyun uni. Il est nécessaire. Եվ այն անհրաժեշտ է. Indispensable, je dis c'est անհրաժեշտ է, եւ ինչպես ասացի, միակ ճանապարհն է, որ հնարավորություն տա խաղաղության հասնել, եւ կարծում եմ, որ պարոն նախարարի համոզմունքն էլ է դա, ահա ինչու մենք քաջալերում ենք կողմերին, հետևել երկու կողմերին, հետևել այդ ճանապարհին, քայլել, անել, աստիճանաբար վստահություն վերահաստատել, ինչը հնարավորություն կտա նաև արդյունքների հասնելու կամք ունենալ։ Մենք տրամադրված ենք, մենք ներկա ենք, մենք պատրաստ ենք ուղեկցել, աջակցել այս գործընթացին։ Ես իսկապես դա մեր բոլոր ջանքերի նպատակն է, բայց ինչպես ասացի, ինչպես ասել եմ երեկ Բաքվում, այդ խաղաղության ճանապարհը հնարավոր է, այն ենթադրում է վճռականություն, ենթադրում է համարձակություն, հատկապես տեսլական ունենալ, եւ կցանկանայի, որ այդ տեսլականը երկու կողմերի համաձայնությունների նիկիս են երկու կողմերն էլ, ամեն դեպքում դրան է Ֆրանսիան եւ նրա եվրոպական գործընկերները, հյուսիսամերիկյան գործընկերները, իր գործընկերները, դաշնակիցները քաջալերում են երկու կողմերի, մեր բոլորի աջակցությամբ, ոչ միայն իմ երկրի, եւ ես վստահ եմ, որ առաջխաղացումը հնարավոր է, առաջընթացը հնարավոր է։ Լաչինի վերաբերյալ բանակցություն տեղի է ունեցել եւ պայմանավորություն ձեռք է բերվել եւ այդ պայմանավորությունը եւ կարգավորումը հանրահայտ է, դուք բոլորդ այն կարող եք գտնել մամուլում, համացանցում, այլուր։ Այդ պայմանավորությունը արտացոլված է 2020 թվականի նոյեմբերի 9-ի երրակող հայտարարության մեջ։ Նոր կարգավորման շուրջ բանակցություններում Լաչինի միջանցքի ռեժիմի վերաբերյալ Հայաստանը երբեք չի պատրաստվել եւ չի պատրաստվում ներգրավվի։ Ավելին, մենք կարծում ենք, որ բոլոր ձեռքբերված պայմանավորվածությունները, եւ սա վերաբերում է ոչ միայն Լաչինի միջանցքի շուրջ եղած պայմանավորվածությանը, պետք է անխափան կերպով եւ հետեւականորեն կարգավորվեն, որպեսզի հնարավոր լինի Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների համընդհանուր կարգավորման գործընթացում ավելի լուրջ ձեռքբերումներ ունենալ։ Կրկնում եմ արդեն ասածս տեսակետը, այն ինչ Ադրբեջանը արել է եւ շարունակում է անել Լաչինում, բացարձակապես ապօրինի է, եւ սա նաեւ հավաստվում է արդարադարության միջազգային դատանի կողմից ընդունված միջանկյալ վճռով, եւ պետք է հնարավոր շուտափույթ կերպով վերացվի։ Մնացած ամեն ինչ, որը վերաբերում է եւ կարող է վերաբերվի Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների եւ անվտանգությանը, կարող է քննարկվել, վերակննարկվել, կարգավորվել Ստեփանակերտ, Բաքու միջազգայինորեն տեսանելի, թափանցիկ մեխանիզմում, ֆորմատում։ Լաչինի միջանցքում սահմանակետեր հնչեցնելու վերաբերյալ ադրբեջանական կողմից հրապարակային պահանջներ կամ առաջարկներ դժվար է տարբերակում անել, հնչել են, ես կրկնում եմ այն, ինչ ասեցի, մենք չենք պատրաստվում ներգրավել այդ առաջարկների քննարկման մեջ։
Եվ ժամանակի սղության պատճառով վերջին մեկ հարց, հետաքրքրության մեծ լինելու պատճառով տամ վերջինը հայկական կողմի լրատվականներին, Հայկ Մագոյան, Ռադար։ Շնորհակալ եմ, հարց ուղում եմ Ֆրանսիայի արտգործ նախարարին, տիկին նախարար, Եմն և անդամ երկրները էներգետիկ ոլորտներում նոր նախագծեր են կնքում Ալիևի ավտորիտար վարչակարգի հետ։ Արդյոք նման գործելավոճը համահունչ է եվրոպական արժեքներին և արդյոք դա Բաքվում չի ընկալվում որպես թողտվություն իր ագրեսիվ գործողությունների համար։ Si c'était le cas. Եթե դա այդպես լիներ, պարոն, դա կլիներ Ադրբեջանի կողմից վերլուծության սխալ։ Պետք է տարբերակել, տարանջատել երկու թեմաները, էներգետիկ հարցը, որի մասին խոսում ենք, քաղաքական սուվերենության, տարածքային ամբողջականության, անկախության հարցերից, մենք դրա մասին արդեն շատ երկար ենք խոսել այս ասուլիսի ընթացքում։ Բայց մենք իսկապես ժամանակակալում ենք։ Շնորհակալություն, ուղղակի ֆրանսիական կողմը ասաց, որ շտապում են դրա համար։ Ես կրճատեցի ֆրանսիական կողմի հարցը։